Տարածքում գնացել եմ 2015 թվականի հուլիսի 19-ին, միանգամից մեր մարզի վանկոմատից տեղափոխվել ենք մեքենաներով ուղի Ղարաբաղ, Ղարաբաղից միանգամից Մատաղեսի զորամաս, 33651 համարի զորամասը, ինձ ընդեղը ծառայությունս անցել է 6 ամիս ուսումնական գումարտակում որպես հանտայսոտ ագայսի հաշվարկ, ուսումնական փուլը անցնելուց հետո ծառայությունս անցել է 3-րդ բատալյոնի առանձին դասակների ագայսի դասակում, մինչև պատերազմը արդեն տարի 4 ամսով ծառայող էի, արդեն փորձարար ու պոստպահող էի, ընդհանրապես տեղակ չէինք պատերազմի մասին, չէինք գիտակցում որ պատերազմ կլինի, ու ընդհանուր խոսակցություններ կար գնդում որ առաջնագիծը լարված է, ամսի 24-25 էր, որ տենց խոսում էինք տղաներով, որ առաջնագիծը լարված է, դե ոնց որ մեր հերթափոխը ներքևն էր, մենք հաջորդ տղաներին փոխողն էինք, էլի, մենք հանգստացողն էինք, իրանք արդեն սահմանում էին, մի քանի օր էր մնում, որ բերեցի մենք անելներ ու իրանց փոխենք, բայց ընդհանրապես չենք պատկերացնում, որ կարա պատերազմ լինի. 7-ին պիտի հրահանգստանայինք գումարտակ շարվի ճաշարանի համար, չհասցնենք էլի, շարվենք ճաշարանի համար, հենց 7-ին 10 պակաս ինձ ժամը նայել եմ, ժամ էի նայում, որ գոռայինք գումարտակ շարվի, հենց 7-ին 10 պակաս առաջի սնարդ ընկել է բատալյոնի դեմ, կամբատը լուսամուտից դուրս է թռա, հենց լուսամուտից դուրս թռա, ոչ է դռնից, առաջի արկ ցածր պատվան էր, գոռաց դեպի թաքստոցները Վասկով մարշ, մտանք թաքստոցներն ու արդեն սնարյադի հետևից ընկնում էր, այդ արդեն հրահանգ տվեց ըստ մարտական առաջի տագնապ համար մեկ, բոլոր մասնագետները իրանց տեղերում, սովորական պիխոտներ իրանց համազգեստներով շարվեն, մասնագիտականները վազեն իրանց ծանր զենքերի հետևից, այսինքն մենք լուսամուտով մտանք, դե արդեն հնարավոր չէր ֆռայինք, շենքի դեմից մտնենք, որտեղ ամբողջ դեմը խփում էին հետևներ հետը, մենակ ձախկումից հիշում եմ, լուսամուտից ծաղովի մտանք, ամբատը կայնել էր, հատ-հատ հաշվում մտցնում էր, որ հանկարծ մեկը չփախկվի, ու մտանք արդեն հանդերցանքը, ստացանք զենք զինամթերիքը ու ծանր զենքերը ու ոտով վազեցինք նստեցման շրջան, բայց ամբողջ Մատաղիս արդեն սնարյա դիտակ էր, հետո կապ ենք ստացել, որ առաջի խոցումը Թալիշն է, բատալյոնը բաժանեցին Թալիշն է, որ պահեն Թալիշ արդեն ահագին զոհեր ունենք, բերվի բատալյոնը արդեն համարը կարելի ասել չկար, բաժանվեցինք ու նստեցման շրջանից, երևի կես ժամ մնացինք ու սաղ կամիկաձե էր, լցվել էինք ծառերի քարերի տակ, որ չտենեին մեզ, սաղ կամիկաձե էր, ֆռում գցում էր, մենակ երևում էր, որ ամբողջ գյուղը խփում են տների վրա, շենքերի աֆիցիարսկի սաղ պայթացնում են, ուտուց հետո արդեն ավտոներով բարձրացանք, ճանապարհի կեսին էլ հնարավոր չէր ավտոյով հետան, իջանք, հետո նենց ստացվա, որ հրամանը ստացանք էլ նստանք մեքենան, շարունակեցինք, ու տենց տանկերն է մեր մասնագիտական ծանր զենքերը ու տանկերն է մեր հետ միասին, 4 տանկ բարձրացան դիրքը։ Ամենաշատը տպավորվել այն դեպքերը, որ եթե մենք շոր էինք մանգալի, դե ցուրտ էր, ու սովորական պլաշ պալատկը քո փաթաթվում մտնում ենք այդ խրամատի աղվեսաբների մեջ, որ չի վանդանան գոնե, ու ահա իրոք ահավոր ցուրտ էր անում, գիշերները շատ ցուրտ էր լինում, այն դեպքերն ատապավորվել, որ ոստում արդեն զենք զինամթերքը սնարյադը վերջանում էր,
Încă o să fac asta, că Hosman mi-a garantat motul meu. Garantat motul scenariu de amar. Mota vor a pus mi-a 5 km, ies un iercum girneres. Vodkov rovov, s-o vor a canciana parov gnațing. Hramana tara can ketic vor scenariu tu pam pus pe el. Etem și un mort of champion eu ca havor. Sagarun diac, cu scenariu de cali. E vor naimes. Arun diaca o scenariu de gali să nu tați mă scai să mi vari că ne tot duie dar nas arun cam diac. Ați amor? Ce ne mi pa vahen al lau mi pa. Ușa va că lau gânați încât scenariu de nu pam pușne de pe rinc mi-l post. Ați mai încvrești cam at vonțam, va mă mă meniș la va, ha ha ha, mi mă tațec, va ince sa nu, mă smer, ies în gârnerii hetem, sterem, postiți cele, va zi, ies ce gitei va în carte, în taliș, mă, gânațele în taliș, va smi ban ce iasă linț. Heto, am o sine să aș hatu mai ce ira et hoseți, asi va hevreji et hosele, să aseți ha, aseți vreji zene în cantă hurer. Larva țării, că șat, asi va hei în ceaia, că lasă în ți voși mi bani ce ase smenea ca să papa în ca să n-aia de înc esor grache, te vere să țavă ma hocnață. Parcă ne mangăstana, bai cinci parcă dumneavoastră, în ce tori era în carte și orgea pac ma mecenere. Ce ghidea că tu mi-i ce am ales pai carom, bai spai carom, ai tens vijacăr. Răzgumesc du tu lezi, bai mă tchit mecesc tu, bai ce sus mă ata, hai tes, vor du tu lezi. Uzun smince verge, gorozi pesc, spai să vorbim de ujas, ducaras. Tencer bai care țin, mergogi prostul, zmeni vercein. Mi-am cam to vecin, heto nahanjaring, mi-a te grave țin, mi-a te het vercin, nestan cu ten. Arten ieror, da, am cam vercelut. Tencer rovi meci. A tu usicez vira vorba, usicez caracetin. Heto heti șnelus mi-a dat votit să smeșchițez. Otenca arna cam te parcat. Mi-a dat tarakan cu un cogus în gere. Va fșeț anere. Mi pașcheris de mâine. Suhanța, vetos gați în cea catarvum. Mi-a dat cam ca zei de rostner. Helea te smiche pe cainea. Vanu i nasăți vanu heli heli. Asta e ce am cara. Garați ticoin, ticone barcer hai mine la som, mince mai hișmi. A caș ne smice. Sunt vano in cașeți câteți usis, des mi e cu 1 km vano e et mi kerb gnațing. Arten este ce caram și un ce scotar vumer, pe și ghitei vor tuchis banele. Uteți gnațing ca să cațar ni blindaji mod. La rămânga gheti în erori, cei care merg și mă povor să rascățin, va nu intra în pat garacov, vinzi aer cu ochii, te vei sta cu scricățin, utaran de pe mechena. Gorme, asta mi-e vitală, că e slavă, îmi tog, hete, tom, va și ghita acțiunul, viran sau una gali. Tens ne sesi mechena, șarjevang, parzava, vor să halceana parov gnațing. Și am apărut în versiunea contractului. Este rachelul, este tot bancem. Este rachelul, poate mă vor încanța în mele, vor mene cu mată să șarge, vor sare meche cu motic. Ei că le nu tens. Palat că vrea de re, cior să cu vinzi ca și tarele, cior de bate luni, minai motiv paziția. Artentic un cangne. Mine am tip poziția, ești mat camaz în ceare, ne kailos ne retracat. Et kailos te retracat, camaz ob micer pasel în matarisi. Batele unui tacă, însor, Ivan Danoțen i sar, ke bușket, viratul tunere în anul. Ticum patma vor te cicara țin chez virate, multe van în arăt, gluhat bat, port bat. Asmant hatar unei retali. Asta mi-a dat țava zărcumen, de unde sunt pathatumen, porus pathatumen, denumen scorin, tanumen Marta Kert. Marta Kert ne cintunum, Marta Kert e hospitale. Asta mi-a zis, țan, zim, vor ce în carantumen. Deci mi-am cam izvertat, le-a dat berimen Yerevan, Yerevan e hivandanut.
Oamenii ai dacă cânena. Am să iere cânens. Am să iere cu sinega verci vira vor vele și ana parin am să iere cânens. Marta Kertis verta lătă pe tega pohalut. Hens mers asta vă verci vira vor neis asta vă dursa gali. Iar să mergi și cum am Marta Kertis hospitalul. Ele bune, mereu ele bune, reanimația am 21-22 cor comai meci mele. Vara ce am cam comai zvor zartna, și am carabat să trăim, vei zme to havur, vija că țerere su votere scapațări, e ce izgum vor capață, pe ți am șarjei, să hșele angeri, să scogări să i hăpum, de vor severi, e sef ce am tese. Ver ce am cam esi și mă, ce am apar, diagneri, care costnește, în care acele vorzând că henele voteri sarang că în care vor zicană cășmu și să gîșmu, văd zârtume susăx seva. Mă tăzume nu parcată susseva. Mina cum bani mă tăzume, merelem da gaga hokisă teșința. Hei da orte cuib bangen ați necan, ați nicne lanhaid. Nu e că gîșmu vorz. Cogas, Iran Kark se raunov grad, e corti dragan, mena ketum gali șoră barsa stumete în aium, asmine zimvran haita, nimberan karatze, este cei hosman șarge, cei karmasei, purim, esan azgan, nevreș badelian, nevon se manhait. Paterazmi orin, e record ce zangit, arten de setting, paterazma, et xan jotilusa batit, arten anhasan elierink. Erku orice zangeț, heto zangeț, aset leavem, mi-a neangăstațec, posteriumem, tranerihet, paiți, tens harăcivons vor asumene, tens angăstațec, paiți, arten iaresunit, iere orice zangum, lurciuneing, ulusețing vor vira vor vedea. Încheruhi zangeț, aset lilit ferejin, cearele, aset civons, aset. Ale necaru, oricum, înainte se sverejna, în tevi hacit, arten, ascața vor sverejna, baiți ancea în acel ier. Asta am dat mata vrejin tesa, baiți. Ce chitem șochi mecei, voșmi bane cei ghitaxu. Hetagan ce zghitaxu, metropein metatumes, meniac vor coiere hain ducatnes, irantesnes. Angahinzan sunt vazne ți vreji vrea, uzumem voterin, zer catam zernerin, tenumem vrejin capața. Cuirne aset, hântrume mie, ci căpneche liran. Haziv sunt vot care în zer tăveți, zer dreți apis meci, hoseți irahet. Vați voși mi-a reacția ci car. O dur se ca, de bișghet, de hpai de hoset, aset, incine aset vor vreja ima coma imecea. Xaner cor coma e tot asor arten, veranghet, tanațumen vor arten, kish kish, orori, vântor, sunt dezvumei. Comet zartnele, eu te-or tu te-or turnul, mă cur mate ca să usc să-ți harțeta de zgălhov ha cam ce e anum. Nesc să-ți anun netal vor te starai, ha sa mata găsi din asuți ha, ha sa-ți barte găsi carvea si ha. Ha sa-ți ba anun net von si mana, să-ți stai bube în asel, ha sa vein, ha sa-ți vahe asi ce, ha sa-ți vartan asi ce. Asta e varul, asta e ce usens mici, arta vi, șati arta veci, asta e ce gaina, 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 Buisale, voșiman și ghitaxelu, îți par că asta nu am în ce ghitaxul. Săți, hai pe bine aser, asa bine, par seran, aseți ce, badelean, aseți voi te lasi, ți ia găleți vrești badelean, tens. Tibernesc să te arta vasel, azarin, ortana sunt azarin, azarin, sunt asa, vericoazar, vericoazar, mai ca să ia, vericoazar, mai. Uite-ți batastin, ne tare ca ne să zic, ha, vă șutov că s-a nez dar nu, ha, e del greț. Uite-ți chișchici,
Ամսրարդան ռանեմացյան զգում էի, բարմին ես, որ ձեռերս տեղնա, ոտերս տեղնա, հետո զգացի, որ դեմքիս կեսը չկա, ցավում է, գլխացավերը շատ անում է, փորս ցավում է, որտե վաղիքներս դուս, պարկով ստոմ է, դուսնա, քիչ-քիչ սկսեցի հասկանալ ինչը ոնց է, հետո զգացի, որ ոտերս չեմ կարում շարժեմ, հարվածը շատը մեջքիս էլ է կպե, մեջքս էր ահավոր ցավում, ու տենց 10 օր մնացի ռանիմացիա ու մի ձև հասկացի, որ ես գժվում եմ արդեն ես ձենների մեջ, անհնար է ես տեմ մնամ, տենց մի կերպ հասկացի, որ հեռախոս եմ ուզում, մի կերպ տես քույրը մատը դրեց, ես կողքորդս ծակեր, ստե, ասես խոսատենամ ինչ ես ասում, դե որ ոտ չէ թա, կարնամ խոսում, մի կերպ ասի մամա, մամա, մի կերպ ասեցի մամային եմ ուզում, ամային եմ ուզում, դենց զանգեց հեռախոսը դրեց ականջից, մի կերպ խոսացի, ու անկապ ձեններ էի հանում, բար չէի կարում ասի, անկապ ձեններ հանեցի, մաման հելավիկով հասկացի, որ հանի ինձիստիս չեմ դիմանում, իրոք անհնար էր, մեկը գորմ էր ոտը սացավում, մեկը գորմը գլուխ սացավում, ձեններ մեջ ծնդում էի, չէի կարում, որ կարում էի քնեի, ու իմ մեջ էլ այդ վախը կար հելը, որ այդ ձեններ կար, հենց աչքերս փակում էին, գոռում էին, ախ ոտը սաղգելող ես, ես մտածում եմ, հլը այդ հողերի վրա պարկացեմ ու գռիվա հլը, դե որ մամանը քույրական սովորել էր, տենց թույլ տվեցին, որ մամանը ինձ պահի, ու փրկը պահի, հելա պալատ ու սյո, օրորի արդեն գազ էի տալի ու լրիվ դզվում էի, մենակ ասում էի իշկա տվեք ուտ եմ ինքան սոված էի. Տրամադրությունը լավ էր, իրա ժպտում էր, մտա ասեցի Վրեժ ջան, ոնց ես այսօր գլխով արեց, ասի Վրեժ, որ աշկը բաց է, մեռնեմ քեզ, մի բան հարցնեմ, դու մամային տեսնում ես, ասենց զարմացած ինքն է բան եղավ, ասի Վրեժ, էլ մի հատ ուշադիր նայի մամային տեսնեմ, դու տեսնում ես, թե չէ, ասես չէ, ու հետ է եղել, ես հասկացա, որ Վրեժը չի տենում. Դե ասում եմ, գլխի դասկոլկեն ամենա առաջինը պիտի հեռացվի, պլաստիկը պիտի արվի, նա հիմնականում են են ասում, որ գլուխըդ պիտի բացվի, դասկոլկեն համվի, հատակըդ, որ ջարդածա, պշրված այդ, հատակըդ պիտի հավակվի, նոր հասկանանք ինչից, աշկիս ընդհանուր հատակը վալնայից պշրվելա, նստելա ամբողջ բաների վրա, լարերի վրա գլխից եկացող ու ստեղից անցած աստկոլկակը շատ մեզ չապի, բժիշները ասեցին, ու կարանք անենք, բայց մեր հաստատ կարանք անենք, ես էլ եմ վստահ, որ կարանանեմ, բայց բացատրեցին սենց, որ մեր տեխնոլոգիան ու բժշկական տերմինները ու գիտելիքները չի բավարարում նրան, որ մենք կարանանք քո վիճակը կայունացնենք, ասում եք քո մոտեն ես ծանր վիճակը, որ դու պիտի հատուկ ապարատների տակ բարկացնես, քո սիրտ աշխատի հատուկ ապարատի տակ, քո գլուխ աշխատի հատուկ ապարատի տակ, որ հանգած քո ուղեղը, չգիտեմ, կաթվաշ չտա, սիրտը չկայունի, որտեղ դաժե աղիկներից վիրատություն տևելա 3 ժամ, 4 ժամ, այն էլ 8 ամիս թողել եմ, որ լրիվ դզվեմ, գոնե մի քիչ գլխից վիճակը այդ ջարդասները գոնե այդ գեմատոմները մի քիչ դեղերը վիտամիններով գոնե անցնի նորանան, էլի կասկածելով անում է, որտեղ ասում են շատ բարդ վիրահատությունը։ Երևանում վարձով ենք ունում, քանի որ Վրեժին ավելի մոտ լինենք էլի բժիշկների հետ կապված, իր այդ փուլերը շարունակելու։ Բժիշկի հետ մենք կապ հաստատեցինք, ես Վրեժի թղթեր ուղարկեցի Գերմանիա, ասում եմ, միչև Վրեժը չհասնի ստեղ, մենք ոչ մի բան չենք կարա ասենք, բայց նաև Վրեժի չտեսնելու պատճառը ես չեմ գտնում, թե ինքը ինչի՞ս չի տեսնում։ Հիմա այնտեղ ի՞նչ խնդիր է, ինքը ստեղ խնդրեց, որ Վրեժին նորից յամեռ անենք, չկարողացանք յամեռ անել, որովհետև Վրեժի ասկոլկաները շատ են,
Մտածել ենք, որ երկրից դուրս գնանք, համ պլաստիկ վիրահատությունները կարվի։ Դե մենք Մոսկվա են գնացել, դրանից առաջ էլի ծնոտը իրան չի, ծնոտը հավաքել են։ Գլխի վիրահատություն ենք արել երկու անգամ։ Հիմա ոչինչ։ Դե Վրեժը չէր քայլում, Վրեժը Կալյասկայի վրա էր։ Մոսկվայում մեզ օգնեցին, որ Վրեժը այնտեղ քայլեր սովորի, քայլի։ Ահագին բանի հասել ենք։ Չնայած Վրեժի ուժը շատ է։ Վրեժը շատ մեծ ուժ ունի։ Ու այդ ուժը փոխանցել է բոլորիս, որ ուժեղանանք, պայքարենք միասին։ Առաջի դասանից մինչև 12-րդ դասան իրար հետ ենք սովորել։ Դե նույն գյուղում էինք համարյա։ Տատիկս տունը ու իրանց տունը համարյա նույն ուղղությամբ էր, նույն փողոցի վրա։ Էմոր եթե մնում էի տատիկի տուն, մոտիկը լեմ, տենալ էի շտելնի իրար հետ դպրոց, հետո պարապմունքների այնպես պարապելու ավելի հեշտ էր օրվա մեջ հանդիպելը, մի քանի անգամ հանդիպելը ու այնպես կապվանք, սիրեցինք։ Այս միջև բանը գնալն է, մենք մեր մեջ ոնց որ երդում տվեցինք, որ ինչ էլ իրար կհասնենք, կսպասենք։ Նույնք ինձ ասեց, որ դե ես բանակ էի գնում, ինքս էլ գյուղից գալիս էր Երևան սովորելու, հեշտ չէր ընդհանրապես։ Ես էլ վախենում էի, դե գա Երևան սովորի, բանը մի կետ հանդիպի սենց։ Մենք իրար մեջ երդում տվեցինք իրար, որ տենց կսպասենք, կհասնենք։ Ու տենց ես գնացի բանակ ինքն էլ գյուղից եկավ Երևան սովորելու։ Ոնց սկզբից էլ ամեն ինչ շատ լավ էր, այնքան լավ էր գնում ամեն ինչ, որ դաժե Պերիսյակից եկավ մեր անձ հետ։ Վրեժը զանգեց արդեն երեկոյան ժամը, լուսա բաց էր արդեն, մենք շարժվում էինք, ասեց մամա ինչ արեցիք, բացեցի տղաս, Քրիստինեն չի գալիս ու կողքից Քրիստինեն խառնվել է իրար, ասում է լավ էլ լույսեցի, արի Վրեժին չխափենք, ասի չէ, թե իր համար ընակնկա լինի։ Հիմա Վրեժը հեռախոսով զանգել է ինձ, պաղկվել է զինվորների հետևը, զանգել է ինձ, ասում է մամա ինչ արեցիք, Քրիստինեին բերել եք, ասում եմ չէ, ու Քրիստինեն իրա ձեռքը չի համբերում, բսից բարձրացրել է վերը, որ Վրեժը իրա ձեռքը տենա, ասում եմ Քրիստինե ձեռը դի չի, ասած մամա բայնի՞ս ձեռք, ասում քուրիկն է, հետո որ արդեն տեսա, հիմա մեծ երկար պատա, ժողովուրդը քանի որ շատ էին, մենք պետք է այդ պատի վրից որոշեցինք, որ շուտ անցնենք Վրեժի մոտ։ Հիմա քանի որ վրե Քրիստինեն ոյով էր երկու բանից քայլից, Քրիստինեն պատի վրից թռավ, ես էլ թռա, հիմա իմ աղջիկս մնացել է, պետք է իրան էլ անցկացնենք, աղջիկս ուրեմ թողեցինք, մոռացանք էլ, որ Էմա ունենք, որ պետք է իրան է հանենք, Էմային թողել ենք, մենք վազնում ենք Վրեժի մոտ։ Շարհ հարաբարակում արդեն հերվից տեսա, բաբշո ուրախացա, որ եկել է, ու տենց ծառայությունը անցավ շատ լավ, ու հետո պատերազմ։ Առաջորդ չթողեցին տեսնեմ, ասցին կմտնես, քեզ վատ կզգաս, հետո մի կերպ համոզելով, որ ուզում եմ տենյամ, երկրորդ օրը տենց մտա, տեսա, ամեն օր մտնում էի, կրիվեի անում բժիշկների հետ, այսօր իմ օրն է, ես պետք է մտնեմ, ռեանիմացիա տեսնեմ։ 99% ինք արեց, որ ես հապաքինվեցի, համ որ հես մենակ ռեանիմացիայում գալիս, ձեռս բռնում էր, ասում էր խոստում, որ սաղալ, սաղլավալներ, ես քան վաղ դու ինչ խոստացել ես արել ես, ասում էի հա, ու լավ եղավ էլ, որ չգիտեմ, մեր ուժը մեծ էր, համ որ իրար սիրելով կարացինք անենք, ու հապաքինվելուց հետո ոչ թե ամուսնացանք, այլ փախանք։ Լրիվ պատահական երկու օրում ինձ որոշեց Վրեժը, որ պետք է փախնենք։ Խափես փախցրեց ինձ։ Ես թե դու։ Դու ինձ։ Ես խափեցի Վրեժին, փախցրեցի։ Փախցրեցի։ Փախցրեցի իրան ու հետո ինձ գնացինք եկեղեցի, ոնց որ պետք է։ Սայլակին էր, չէ՞, չէր քայլում։ Գյուղից եկանք տուն, մերոնք սենց խառնված իրար սեղան են դնում, պատրաստում են, ես չեմ հասկանում էլի, որ կարող է Վրեժը գա մեր տուն, մեկ էլ դուր ծեցեցին, տեսնեմ Վրեժը ծաղիկներով ու արդեն քայլում է, իմ համար հել էր Սալյակից, ծաղիկները ձեռքը եկել էր մեր տուն։ Հարսանիքը իրա հովանավորները որոշեցին, որ հարսանիքը պիտի լինի,
Julia ca Holandiaiț, Irina. Zangețin balilitin ce ai sfărășum, asta ce Julia Giande Dugitec. Ești ceva vreje instant, dar era het șat motike în Amelio pe Hosumen, vreje iran se patmu mai vor ne ran zarac instant cu tunerea unei ce inci arsanic pe tiani. Zangețin meherin, elizin vor iet pani Harsi Shori Hamar, Maherin aset, ies ambocht ce către amadrem, hantirchica, sent. Era ziștnerin arame, miuse, bolorirare, cazma kerpețin, tamadaiov, șat hetakr, kir harsanic era. Harsanic nevoroșețin, coreanec. Anker, țapă, că e masinet, canal ce amătate. Orte vei spahaci, gidem, can harna, can batirea piceaca. Vor joc ce gidem, șat lor jale, mor, vor și banches, asta nu mi-a cata, nu ce am zis, și copii de asem, vedem ce gidesc inci a cata, vom ce gidesc inci him am vrea succes, apagan cam inci himcov, matatez apagai masin, șat banele matatez, vedem, nu vor menac dezvem, menac dezvele vor nu. Dezvața mea, te s-a uitat în samnă, mi-ar sunt o costena, ramă în ce cană. Ura, chiar cum am în așa tank de limina, e așa tank și ce mne. Ori mechina elem sarche, mechina e ce fel ne lem sirum ce idem. Am în niște și sirum, hoa gorțit fune de sovragan, gavragan marten ghetin ormana. Am în care vor imam, ori chiar cum ce idem. Mănațați hamar, mănațați chiar că vonța da sa vorbe, escaneți e tot ce idem, caroviți e tot în șvanț. E mot amena care vor năstați că e nata pe vor. Ce idem, e maharaj clini, asta fața în ce idem mișlini. În dezvi vor, ore risme ori zar, tank vor lor, e manank vor, merie, chile la revan, portăm de vă pașpa în vața, voșim banișca. Tema. Ișcan hoch cătan, ișcătan, ișcen, ani ce gidem, bați, esmi bani, mătați, metogere, lrivem, vor ce gidem, talinerov, darerov, ce gidem, pat, mețun, nerov, vecațat, lrivem, vor, ceara bastic, ce gidem, satana, ați fost hogere, torte, talinerov, et hogere, brac, rivere, talinerov, meneman, trec, gânați, cărvelen, տարիներով էլ է դա մեր աղուրնը թափել է, ուտես տարիներով է ոչ մի հարց չի լուծվել։ Իմ համար այնքան դժվար է մտածելը, որ ես այսօր տակտեղ 4-տեղ հանգիստ նստած եմ, բայց գիտեմ, սահմանում ինչ է կատարվում, իմ նման տղեն ոնց է կանած, որտեղ ես եղել եմ այդ կարգավիճակում։ Որ այդ խրամատում կայն էլ է, այդ որ ասում են, տղայա պետք է ծառայի պոստ, բայց այդքան էլ հեշտ նախադասություն չի։ Մենակ այդպես ասելով չի, այդ ասողները, որ ասում են, դե տղայա պիտի զառայի, պիտի բան անի, իր հայրենիքի պարտ գնա, բայց այդպես ասողների տղեկը դուսագալի բեսամ նորմալ դեղ զառայում են, բայց մեր նման հասարակ տղեկը պահում են առաջնագիծ։ Ու դրա համար այսօր սենց է։